auch եւ շնորհակալություն եմ հայտնում որ շաբաթագեկ գտել այս հանդիպման մասնակցելու օպտելի 2-ին մեզ սպասվում են ճակատագրական ընտրություններ ինչու ճակատագրական որովհետեւ համանդրության փոփոխությունից հետո Հայաստանում ժողովրդի կողմից իշխան իշխանության ձևավորման միակ միջոցը մնացել են խորթարանական ընտրություններ, ըստ էության Հայաստանում այլևս նախագահական ընտրություններ չեն լինելու եւ այս միակ ընտրությունը, որտեղ մենք կարող ենք ժողովրդով որոշիչ դերակատարություն ունենալ։ Նաեւ ճակատագրական, որովհետեւ Հայաստանը այսօր ապրում է մի փուլ, որտեղ լուծվելու են բախտորոշ հարցեր։ Ես կսկսեմ երկու հիմնական ուղղության վրա անդրադառնալ, որից հետո պատրաստեմ ուրախ կլնեմ եւ նաեւ խնդրեմ ձեզ որ ներգրավել ակտիվ քննարկման մեջ, որովհետեւ մենք կարողանանք մասին գտնել ինչ որ հարցերի պատասխաններ։ Հայաստանն այսօր ունի երկու ֆունդամենտալ խնդիր՝ հայաստանի հարցերի հարցը Արաբագյան հակամարտության կառխավորումն է, որից կախված է Հայաստանի անվտանգ բարեկեցիկ խաղաղ ապագան, իսկ եթե այդ հարցում սխալվենք նաև ըստեղիության մեր պետականության գոյությունը եւ հաջորդ խնդիրը Հայաստանի ներքին այս կորցանարար ընթացքն է, որը սկսվել է արդեն շուրջ 2 տասնամյակ եւ կարծես թե դանդաղելու նշաններ ցույց չի տալիս։ Առաջին հարցի վերաբերյալ դուք գիտեք, որ Հայաստանի կոնգրեսը ընդրյունի է գնում խաղաղություն, բարի դրացիություն քաղաք խոսով։ Ինչու՞։ Բացի նրանից, որ մեր քաղաքական ուժը անկախությամբ ստեղծումից ի վեր և Ղարաբաղյան պատերազմում փայլուն հաղթանակ տանելուց ի վեր մշտապես կողմը ելել հարցի խաղակ կարկավորմանը այն դիտելով Հայաստանի զարգացման հիմնական գրավականը բացի դրանից այսօր Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, Հայաստանում Հայաստանից դուրս Ղարաբաղյան հարցի ամատեքստում, որտեղ արկա է պատեհություն Ղարաբաղյան հartsի կառկավորման հարցում։ Միջնորդ երկրները՝ Ռուսաստանի Դաշնությունը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան ակտիվացրել են իրենց ջանքերը Ղարաբաղան հակամարտության կառկավորման լուծման ուղղությամբ։ Անցյալ տարի ապրիլյան քարոռյա պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծվել են նոր վիճակ և Ղարաբաղյան կառավարման հարցը որպես միջազգային հարց, որպես տարածաշրջանի թեժ կետ մղվել է առաջին պլան։ Ա, Հիմա, քանի որ այս ակտիվացումը շարունակվում է եւ Ա, ունի տենդենս ակտիվանալու ապագայում Հայաստանի հասարակությունը, մենք բոլորս իշխանությունը որն էլ ինչպեսին էլ այն զևավորվի ապրիլի 2-ի ընդրյունների ընդացքում մենք կանգնելու ենք շատ կարևոր մի եթե չասեմ երկընտրանքի, բայց շատ կարևոր մի պատասխանատու որոշում կայացնելու առջե այն է Հայաստանը իր ջանքերը ներդնելու է հակամարտության խաղակարգավորման ուղությամբ թե գրքին փորձելու է պահպանել ստերծված իրավիճակը, որը եթե չասեմ անորոշություն, ապա նաև ունենալու է ինչ-որ հետևանքներ։ Ցավոք մենք 2 տասնյակ առաջ կորցեցինք մի շատ կարևոր պատեհություն Ղարաբաղյան հարցը քարքավորելու, որից հետո Հայաստանում ворթեգերվեց քաղաքականություն հարցը սարեսնելու դրա դրատակ չդրվեց որևէ հաշվարկ որը հիմնավորում է այդ մտոչումը Ինչի արցունքում ույժերի հավասարակշռությունը ցավոք սրտիսա պետք է արձանագրել տարիների ընթացքում փոխվեց ի վնաս Հայաստանի Երբ ես ասում եմ ուժերի հավասարակշռությունը, ես նկատի ունեմ չորս հիմնական կոմպոնենտներ, որոնք կան խորոշում են ցանկացած հակամարտության ելքը՝ դա ռազմական, երկրի ռազմական հզորությունը, տնտեսական հզորությունը, դեմոգրաֆիկան հզորությունը եւ նաեւ քաղաքական հզորությունը, որիդակ 연թադրվում է քաղաքական դաշնակիցների միջազգային առույցների աջակցության բաղադրիչները։ Բոլոր առումներով, թերևս միայն ռազմական, բացի ռազմական բաղադրիչից, Հայաստանը այսօր քննահարույց վիճակում է հայտնվել այս իշխանությունների վaras քաղաքականության հետևանքով։ Իսկ այե, որ օ, կանգնելու է մեր երկրի առաջ անկախ նրանից նորից նշում եմ թե ինչպիսի իշխանություն կարող է լինել օ, Հայաստանում։ Ինչու ենք մենք գտնում որ օ, Հայաստանի որևէ իշխանություն ճիշտ կանի, եթե կայացնի որոշում Ղարաբաղյան հակամարտության կարգավորման լուծման հարցում քաղաղության գնալու ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մի քանի դրույթներից ելնելով առաջին մենք հ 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 բացառել պատերազմի վերսկսման հավանականությունը ռազմի դաշտում Հայաստանը լուծելու խնդիր ունի։ Մես կրկնում եմ, ուրեմն մեր միակ խնդիրն է, որ մեր դիվանագիտությունն անի ամեն ինչ, որպեսզի պատերազմի հավանականությունը իջեցվի 0-ի։ Երկրորդ Հայաստանը եւ այս տարիների փորձն էլ ցույց տվեց, չունի ռեսուրսներ երկարաժամկետ ստատուս քոն պահպանելու համար այս նախադասությունը չպետք է անցալ որպես մեր թույլության նշան այլ հակառակը մենք եթե կարողանու ենք մեր հնարավորությունները իրատեսորեն գնահատել մենք շատ ավելի լավ դրութիան մեջ ենք հայտնվում քան մեր հակառակորդը եւ ճիշ ժամանակին խաղաղության գնալով մենք կարողանում ենք նվազագույնի հասցնել մեր կորուստները եւ հերանեկար ծածել երկրի զարգացման համար։ Երորդը՝ խաղաղությունը բացի հնարավոր պետական ապահովանցության սպառնացող մարտահրավերների չհեզոքացումից երկրի առաջ բացում է հսկայական հերանեկարներ։ Եվ սա միգուցե ավելի կարեւոր է Հայաստանի այս փակվացությունը, սեղվացությունը տշնամական միջավայրը մեզ թույլ չի տալիս մեր երկրի հետ կապել երկարաժամկետ ծրագրեր, մեր երկիրը զարգացնել մեր ուժերի ողջ պոտենցիալով, իսկ այն որ մեր ազգը ունի հսկայական պոտենցիալ, այստեղ երկու կարծիք լինել չի կարող։ Խաղաղության հաստատումը նախ եւ առաջ մեր ժողթի արժե բացելու է առաջիկա երկարաժամկետ ծրագրերի առումով հսկայական բարենպաստ թերանակար եւ սահմանների բացումը երբ տնտեսական համագործակցության բազма ասպես բազма վեկտոր հնարավորությունների առաջացումը հնարություն են տալու մեր երկիրը ուղակի առաջանցիկ տեմպերով զարգացնել դա հնարավորություն է տալու ոչ միայն կասեցնել արտագաղթը այլև Խելամիտ քաղաքական դեպքում ապահովել այնպիսի պայմաններ, որ մեր հայրենակիցները, ովքեր եկել են երկիրը, նրանք վերադառնան եւ կարճ ժամանակում են կարողանալու են եւ տնտեսական զարգաց, զարգացում ապահովել եւ դեմոգրաֆիական աճ ապահովել եւ նաեւ որ ամենակարևորն է մեր հասարակությունը տալ հերանեկար, որ Հայաստանում ապրելը Հայաստանում սերումներ մեծացնելը ապագա ունի։ Սակավարաբաղյան հակամարտության մասով, եթե կնեն հարցեր, իհարկե ավելի մանրամասված կարող ենք խոսել։ Երկրորդ հարցը իհարկե մեր ներքին հիմնական հարցն է, որը մի բառով կարելի է ասել Հայաստանի հանրապետական կուսակցություն, ու մի բառով չէ, մի անվանوام։ Մեր երկու միջխումը մի ուժ մենից ես վերապահում կանեմ եւ նրան չի անվանի քաղաքական ուժ, որը բացի սեփական շահերս սпасարկելուց հայաստանի ազգային պետական շահերի հետ որևէ առնչություն չունի։ Արդեն շուրջ 2 տասնամյակ այդ ուժը իշխանության գլխին է եւ 2 տասնամյակ, եթե մենք տեսնենք, թե ինչ մի երկառաջանք էտ ցերոմների կողմից հիշվող որևէ գործ, որ այս քաղաքական ուժը իրականացրել է Հայաստանում, ուղակի չեն գտնի։ Ա, Այս ուժի կառավարման հետévénքները բոլոր այս ուժի գործնական շնորհիվ Հայաստանի վարկը միջազգային հարաբերություններում արդեն ցկտում է զրոյի տնտեսական երբ երկրի ոչ տնտեսական համակարգը ողակի բռնի կերպով կծել են քաղաքական իշխանությանը սերտաճել տնտեսական համակարգերին եւ տեղի ունենում ազատ բիզնեսի խեղդման process մի օրինակ ասեմ Արդեն նույնիսկ իրենց պաշտոնական թվերով միջին բիզնեսի տեսակարար կշիռը Հայաստանի տնտեսական կառուցվածքում մի քանի անգամ արդեն անկման ցուցանիշ է արձանագրել։ Տնտեսության տարբեր ոլորտների մոնոպոլացումը եւ իշխանությունը ուղղակի անքան անպատկառ է, որ ըստ էության չիլ շղթում այդ մոնոպոլիաների գոյությունը եւ հասարակությանը ուղակի քնցի ցաղով էսպես պատասխանում են, որ դրանք կան եւ լինելու են։ Արտագաղթը, որปիսի արտագաղթի պատկերները ավելի ցցուն լինեն, երկու թիվ բերեմ, նախ վերջին 8 տարիներին Հայաստանից արտագաղթել է շուրջ 400.000 մարդ։ Սա ըստ այն պաշտոնական վիճակագրության թվերն են, այսինքն այդ թվերը կարող են միայն ավել լինել չեն կարող պակաս լինել։ Մի ուրիշ թիվ ասեմ, 98 թվականին Հայաստանում մեկից 10-րդ դասարան սովորել է 602.500 աշակերտ։ Հիմա այդ թիվը 300.000-ի մոտակայքում է։ Այսինքն մեր Եկող սերումը հաջորդ տասնամյակներում Հայաստանի տեր լինող սերումը կրճատվել է երկու անգամ։ Դա ազդում է եւ մեր բանակի մարտունակության վրա եւ գործարար հատվացի եւ աշխատուժի վրա եւ գիտական պոտենցիալի վրա բոլոր ոլորտների սպորտ մշակույթ բոլոր ոլորտների վրա դա իր բացական ազդեցություն ունենում է այն որ հանրապետական կուսակցության վարկանիշը տոտալ առումով մերժելի է հասարակության կողմից դա գախնիկ չէ եւ իրենքելեն դա դիտակցում մշակվում եմ նույն հանդգնությամբ ու անպատկառությամբ այսօր, գիտեք, բոլոր հնարավոր միջոցներով կաշառելով, խոստանալով, վախեցնելով, վարչարամայական ռեսուրս շնօկտագործելով, փորձում են էլի մեր ժողովրդից կորզել ցայն, փորձել արձանագրել ընտրությունների այնպիսի արդյունքներ, որ, որի արդյունքում իրենք կմնան իշխանություն եւ Հայաստանի հետ անել Ա, այդ նույն բաները ինչ որ արել են մինչ օրս եւս 5 տարի։ Ես կարծում եմ մենք այստեղ անելիկ ունենք եւ որպես քաղաքացիներ դա թույլ չտալու ընտրությունների օրը եւ նաեւ այս գաղափարները տարածելու ինչպես հանրապետական ցասակության իշխանության լինելու վնասակարությունը ժողովրդին բացատրելու այնպես էլ Ղարաբաղյան հարցի քարքարորման աննշեշտությունը մեր երկրի անվտանգության մեր երկրի բարգ, հանուն մեր երկրի բարգավաճման այդ տեսանկյունից ներկայացնելու համար։ Սա է, որ ամփոփ ես կուզեի ներկасնել, եթե կլինեն հարցեր եւ պատրաստեմ ցիրով ներգրավենք քննարկման մեջ։ Շատ կուզենայի հասկանալ կոնկրետ առարկայական ավելի ո՞նց եք պատկերացնում Ղարաբաղան հարցի վերշնական կառխավորումը կամ որը առավել կարևոր է խաղաղության հաստատումը ավելի առարկայական Ինչ պետքա մենք տանկ հանուն դրա։ Մեր ռեսուրսների որ մասը պետքա օգտագործենք, որպեսզի այդ բաղձալի խաղաղությունը լինի եւ վերջի վերջով ապրիլներ չկրկնվեն ու այդ տեղը կարային այսօր մեր կողքը լինի։ Խնդիրը այստեղ մի որպեսի քյուր ընկալում չլինի Կարխาวորման ծրագիրը դա մեր ծրագիրը չի եւ նույնիսկ Սերս Սարգսյանի ծրագիրը չի եւ նույնիսկ Ալիևի ծրագիրը չի Կարխาวորման ձեվաչափը հետեւյալն է կան միջնորդ երկրներ ովքեր берում են կարխาวորման առաջարկներ որի շուրջ բանակցում են կողմերը եւ գալիս են համաձայնության առաջինիսկ Օրվանից երբ Այս ձևաչափը հաստատվել է Ղարաբաղյան հակառակորդյան կարկավորման բանակցելի տարերը եղել են հետևյալը։ Հետևյալները։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը, Լեռնային Ղարաբաղի շուրջ անվտանգության գոտու տարածքների հարցը, խաղապահների արկայության հարցը, փախստականների հարցը։ Հիմնական մասով այս խնդիրներն են, են եղել։ Եվ ցանկացած իշխանություն վաղը դուք լինեք, միսօրը լինի մի ուրիշ մարդ։ Ղարաբաղյան հակառակորդան կարգառման բանակցություններում բանակցելու է այս խնդիրների շուրջ։ ուրիշ խնդիրներ չկան։ Հիմա կարգավիճակի խնդիրը իրենց ներկայացնում է այդ բոլոր հարցերի մեջ ամենաբարձը։ Եվ սա հատուկ չէ, հատուկ չէ միայն Ղարաբաղյան հակամարտուսանը, աշխարի բոլոր հակամարտուսունը որտեղ նման խնդիր կա, դա ամենացավոտ, ամենա դժվար լուծելի հարցն է։ Արաբ-իսրայելական հակամարտությունում եթե նայենք, Երուսաղեմի քարխավիճակի հարցը, այսպես հարցերի հարցն է։ Արաբները համարում են, որ դա իրենց սուրբ քաղաքն է, հրեաները համարում են նույնն է, և որևէ կերպ համաձայնության չեն գալու։ Այսօրվա ներկայացված ծրագրով իրենց ենթադրում են, է, որ կարգավիճակի հա, հարցը այս լուսման этаպից հետաձգվելու զգվել, հետա է ավելի երկարաժամկետ քննարկումների էտապ, առաջին էտապում վերածվելու են հակամարության հետևանքները եւ ներդրվելու են անվտանգության մեխանիզմներ, որոնք շատ մեծ հավանականությամբ, իհարկե 100% հավանականություն որևէ գործողություն կամ որևէ լուծում չի կարող երաշխավորել բայց շատ մեծ հավանականությամբ բացառելու են պատերազմի վերսկսման ըտանգը դրանք այտ անվտանգության տարածքների դեմիլիտարիզացված լինելը հայկական զորքերի եւ ադրբեջանական զորքերի շատ ավելի հերավորության վրա գտնվելը եւ այդ քեզոգ գոտու դեմիլիտարիզացված լինելը այդ երկու հայկական եւ ադրբեջանական զորքերի մեջտեղում խաղապահների արկայությունը Բացի դրանից այդ դեմիլիտարիզացված եւ ոչ թռիչկային գոտու պայմանների խախտման դեպքում Հայաստանի ռազմական միջամտության իրավունքը որոնք բոլորը ամրագրվելու են պայմանագրերով, այսինքն ներդրվելու են այսօրվա դիվանագիտությունը քաղաքական կոնֆլիկտաբանության լուծումը կոնֆլիկտաբանությունը հայտնել լուս լուսмам բոլոր մեխանիզմները, անվտանգության բոլոր մեխանիզմները։ Նրանք ինչ մարդկությունը հնարել է, հնարավոր բոլորը, որի արցունքում ըստ էության անմիջական շփումը հայկական եւ ադրբեջանական ձողերի վերանում է այդ ողջ պերիմետրով եւ Ա, հնարավորությունը, որ ադրբեջանը կարող է սանզազերծել եւս մեկ օր ռազմական կոմպանիա էապես դժվարացվում է։ Մենք չենք ելում ադրբեջանի բարի կամքի կանխադրույթից, բացարձակապես։ Ներդրվող մեխանիզմները էապես դժվարացնելու են նրա այդ կարողությունը կա, կարողանալու հավանականությունը։ Գումարած մեր ձողերը հոշարում են մնալ ենտեղ եւ մենք շարունակելու ենք էլ ավելի ցանկացած իշխանություն ես կարծում եմ որ գոնե ապրիլյան patriotism պիտի դաս լիներ որ ցանկացած իշխանություն պիտի շարունակի կատարելա գործել ուժեղացնել հզորացնել մեր հայկական զորքերը եւ այսօրվա քարքավորման ծրագրում հնարավոր է հենց դեռ հնարավոր է եւ մենք դրա համար ենք նշում որ անհրաժեշտ է այսօր գնալ Ղարաբաղյան հանրահ կարգառության կարգավորման հնարավորը եւ այդպես է լինելու այսորվա կարգավորման ծրագիրը, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը լինելու է ամբողջապես հայկական վերահսկողության տակ, բացառցակապես որևէ ինքնակառավարում չի ունենալու ադրբեջանի կողմից։ Մի այսպիսի տարածված բանկա, փնդում կա, որ կարելի է միայն այդ լուսմանը գնալ եւ երբ Ադրբեջանը կարգավիճակ կտա Ղարաբաղին, այսինքն կճանաչի Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Բայց խնդիրը հետեւյալնն է. եթե Ադրբեջանը կարողանալու է հաղթահարել այս անվտանգության մեխանիզմները եւ նոր հարցակում ծավալել Ղարաբաղի դեմ, կծավալի ճանաչված Ղարաբաղի դեմ։ Իրեն դա որովեի դեպքում չի կանգնեցնի։ Մի օրինակ՝ ուղակի ելեմ հենց մեր բանից այն 7 շրջանները, որոնք այժմ գտնվում են հայկական վերահսկողության տակ ամբողջ աշխարհի կողմից, այդ ոմնեմ մեր կողմից միշտ ճանաչվել են որպես ադրբեջանի տարածք։ Բայց հայկական զորքերը գրավեցին այդ 7 տարածքները եւ որևէ բան աշխարհում ոչ պատժեց, ոչ մի բան չեղավ։ Այսինքն խնդիրը այնpիսի ուժերի հավասարակշռությունն է, որ ադրբեջանը ի վիճակի չլինի գումարած այսինքն մեր մեր ուժի այնpիսի ուժի արկայությունն է, որ ադրբեջանը ի վիճակի չլինի գումարած այդ երկու ուժերի միջև անվտանգության մեխանիզմների ներդրումն է, որը լ ավելի էապես բարձացնելու է Ադրբեջանի նման մտադրության իրականացումը։ Պարոն Սնիանաս, այսպես մի հարց, ուրեմն ըստ ձեզ ինչպե՞ս է հնարավոր խաղաղություն այն դեպքում, երբ Ադրբեջանը ակնհայտորեն դեմ է այդ խաղաղությանը։ Եվ եթե կարելի 1 հարց ի վաս, այի եթե ամեն դեպքում մենք ձեր կերենք խաղաղություն, մենք աստտ ench երաշխիքներ ունենք, որ մենք կպահպանենք այդ խաղաղությունը։ Այն դեպքում, երբ տարիներ շարունակ մենք դժնամիներ ենք եւ երկու կողմերն էլ անընդհատ մացել են մարդկային զոհեր։ Երկուսն էլ հետաքիր հարց են։ Առաջին հարցը կարելի է վերաձևակերպել, այսպես, այդ խաղաղությունը կարո՞ղ է Ադրբեջանը ճոզել։ Շատ բարի։ Եթե Հայաստանը Միջնորդ երկրների ն իր համաձայնությունն է տալիս քաղաղության տարբերակին, ապա միշտ ստեղծում է vorakapes նոր քաղաքական իրավիճակ։ Ինչև օրս նման համաձայնություն չեն տրել երկու կողմեր։ Ստեղծում են նոր քաղաքական իրավիճակ։ Այսինքն միջազգային համառության միջնորդ երկրների ուշադրությունը շեղվում է արդեն ադրբեջանական կողմի վրա, որովհետև Հայաստանը իր համաձայնությունը տվել է։ Եվ այս պարագայում հնարավորությունը, որ ադրբեջանը 20 տարի ձեռքի նոր պատերազմ նորից նվազում է։ որովհետև նույնիսկ կենցաղային իրավիճակում, եթե պատկերացնեք երկու կողմի, եթե բարիշացում են, մեկը համաձայնվում է, ապա երկրորդ կողմին այլևս ցույց չնա նորից հարվածել։ Եվ, այսինքն, խաղաղության գնալու հայաստանի պատրաստակամություն ինքնին արդեն պատերազմի հավանականության նվազեցման ռեալ գործոն է դրանով աշխարը տեսնելու է որ մենք պատրաստ ենք այս բարդ թնջուկը լուծելու իսկ ադրբեջանը պատրաստ չէ բոլոր միջազգային հանրության ամբողջ զայրույթը ուղղվում է դեպի ադրբեջան հայաստանի վարկը բացառանալու է ça մուլտիպլիկատիվ մուլտիպլիկատիվ էֆեկտ է ունենալու ինքն իրենով Այսինքն իհարկե խաղաղություն որը պիտի լինի երկու կողմի համաձայնեն եւ հնարավոր է Հայաստանը համաձայնություն տա Ադրբեջանը մերժի շատ հնարավոր է բայց նույնիսկ այդ параգայում մենք դրանով իսկ արդեն ռեալ մեր անվտանգությանը մի մեծ ներդրում ենք ունենում բարձացնում ենք Ադրբեջանի հերթական ռազմական սադրանքը հայաստանի եւ նաեւ Ղարաբաղի նկատմամբ սա մեկ երկրորդ կապված ճշնանության հետ մի բանկա որ մեր մեջ գոնե վերջին 20 տարում ներարկել են սովորաբար հաղթող կողմը չի ապտում դա բնական զգացողություն է եթե չգիտեմ բրոնզկա մարտիկը նոկաուտի է ընթարկում մյուս բրոնզկա մարտիկին դրանից հետո այնպես ապտելությամ լծվաշ չգնում նայում ինքը արդեն հաղթա հաղթողը միշտ մեծահոգություն մեծահոգություն ունի սա մեկ եւ մենք Մենք ինքներս հիմա այդ մտաննության մեջ ենք, որովհետև միգուցե յենթագիտակցաբար նաև տեսնում ենք թե ինչ բացական հետևանքներին են հանգել վերջին 20 տարիներին, բայց մենք դի հասկանում ենք, որ մենք ենք հartifactId։ Մենք հartifactId ենք այդ պատերազմում Ադրբեջանի ջարդ ենք տվել եւ հիմա մենք այդ հartifactId-ն է պիտի ամրագրենք։ Հաջորդը, աշխարհում շատ ազգեր, որոնք դարերով եղել են Երթվալ ճշնամիններ կարողացել են գտնել այդ հաշտության բանալին եւ այսօր իրար հետ հարեւանություն անել։ Այսօր լեհերը եւ գերմանացիները, որոնք մենք տեսնում ենք միմյանց հետ նորմալ շփում են եղել են երթվալ ճշնամիններ։ Չկա անհաղթարելի հարց։ Հարցը տվյալ երկրի պետության եւ պետությունասլովենիայից հասկանում են քաղաքական իշխանության կրոններ դավանող համայնքներ եւ ազգեր են միմյանց ապել դարեր շարունակ, բայց հետո ընտրել են համակեցության ճանապարհը եւ այսօր խաղում են դրա դրական պատողները։ Խաղացուինից պետք չի վախենալ, խաղացունը բոլորիս մտքնելու միշտ ռիսկային բան է, բայց դա հնարավոր է եւ դա միայն դրական բան կարող է ելնել։ Խաղացունից ոչ ոք չի դուժել, դուժել են բոլորը պատերազմից։ Եվ Հարցը նանում է որ կա այսօր դրա հնարավորությունը եւ չպետք է կօգտsnել այսօր դրա հնարավորությունը Սկսած 98 թվականից Հայաստանում իշխանության եկած այսպես ուժը, ըստծ բոբերտ Քոչարյանի գլխավորությամբ հետո Սերս Սարգսյանի գլխավորությամբ worth եկել են բոլոր հնարավոր ձևերով հարցը չկարգավորելու քաղաքականություն ձգելու մտադրություններ հայտնելու, բայց դրանից հետո հնարUNS պրոցեսը սարսեցնելու քաղաքականություն։ Եվ ես ընդհացքում բացի դրանից, որ մեր մեր երկրի ներսում իրականացրել են բաներ, որոնք մեր երկիրը թույլացրել են, աշխարհը ինքը դինամիկ փոխվող բան է։ Աujերի հավասարակշռությունը փոխվել են այլ մակարդակներում եւս։ Եթե 98 թվականին հայ-ռուսական հարաբերությունները vorակապես տարբերվում էին ռուս-ադրբեջանական հարաբերություններից, այսօր արդեն մենք տեսնում ենք, որ այստեղ արդեն հավասարության նշաններ են երևում։ Եվ դա մեγά դրելու չէ։ Մենք դեռ 97-8 թվականներին զուտ ասում ենք, որ դա բնականորեն կարող է ստացվել, որովհետեւ ցանկացած երկիր առաջնորդվելու է սեփական շահերով։ Մեր շահերը կարող են պաշտպանել միայն մենք։ Եվ այս բոլոր կոմպոնենտները հաշվի չառնելով եւ ողթեգրելով Ղարաբաղյան հարցի սառեցման քաղաքականությունը մենք եկանք հասանք 2016 թվականի ապրիլյան պատերազմին։ Մի հատ և, մի և, մտովի մի բան պատկերացնենք։ Պատկերացրեք 98 թվականից 2016 թվականի ապրիլյան պատերազմը ներառյալ Հայաստանը Ղարաբաղյան կոնֆլիկտում տվել է մոտ 2000 եւ ավել զոհ։ Հիմա պատկերացրեք, եթե մենք այդ ժամանակը խտացնենք եւ մտածենք ինքներս։ Այդ սխալ որոշման պատճառով, եթե մի որևէ իշխանություն նման որոշում կայացներ այդպեսի սխալ եւ արդյունքում ունենար 2016 թվականի ապրիլյան պատերազմը, որը մի անգամ իսկ հաջորդել եւ մենք կորուստ ունենայինք 2000-ի չափով այդ իշխանությանը մենք ողակի կայտարենք դավաճան։ Ինքը տարածության մեջ ձգված մենք ամենուր դա չենք զգացել։ Շապաթը 1, 3 օրը 1, 10 օրը 1 մի կորուստ ենք տվել եւ դա մեր գիտակցության մեջ չի նստել որպես մեծ տրագեդիա։ Հիմա եթե դա մենք խտացնում ենք, տեսնում ենք, որ տվել ենք 2000-ից ավելի կորուստ, տվել ենք շուրջ 1 միլիոն արտագախտ, տվել ենք գյուղերի դատարկում, այդ բոլորը եթե խտացնում ենք, հաշվում ենք այս սխալ քաղաքականության առումով, արդյունքում ինչ ենք մենք կորսրել։ Մի անգամ էլ չمیքանի հարցնամ, հա այդ տարածքների հետ կապված։ Անտեղ հիմա կա որոշակի բնակչություն։ Ես չգիտեմ շատաթեքիչ, բայց կա։ Ինչ-ալ լինելու էր բնակչության վիճակը խաղության գոտի ստեղծելուց հետո, իրանք շարունակելու են այդտեղ ապրել, թե պետքա վերաբնակեցվեն։ Մի ուրիշ հարց՝ մե, մեր հիմնական փաստակներից մեկն է նա, որ միջազգային հանդությունը, եթե ճանաչված կարգավիճակ ունենա Ղարաբաղը, չի թույլատրի պատերազմի սանձազերծումը բայց այսօր հայաստանը ունի միջազգային կարկավիճակ ու հենց հայաստանի սահմանում էլ կրակոցներ լինում են անընդհատ ու միջազգային հանրությունը ոչ մի կողմ դարձական չի տալիս ու ես հասկանում եմ այդ պարագայում դա իսկապես երաշխիքա թե՞ չէ Ե, դա ես կարծում եմ դա հաստատ է ցենզեն դրույթը որ ճանաչումը հավելել երաշխիք պատերազմի բացառման առումով կարող է չտալ հենց այդ հաստատումը այդ դրույթը Եվ այդ բանը շարունակվում է ըմբարձ պատճառով, որ կոնֆլիկտը լուծված չի։ Եթե եթե մենք կարողանանք վերածնել պատերազմի հավանականությունը, ապա ճանաչվածության չճանաչվածության հարցը այս առումով դառնում է երկրորդական։ Կարևորը, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, ինչպես կա հայկական վերահսկողության տակ, այնպես էլ հավերժ մնա հայկական վերահսկողության տակ։ Վերցեք օրինակ Հյուսիսային Կիպրոսի օրինակը։ Պատերազմի հավանականությունը վերածվելը գնում են երկարատև եւ անպտուղ բանակցություններ դիվանագիտության մեջ Կիպրոսի հարցը համարվում է բան գերեզմանոց որ որտեղ առաջընթաց ճեղքում ապաովելը ըստ էության անհնարին բան է բայց փաստը մնում է փաստ որ այլևս պատերազմի հավանականություն չկա մարդիկ խաղող ապրում են զարգանում են եւ միգուցե ճանաչվածել չեն այսօր էլ Ղարաբաղը ճանաչված չի եւ եթե ենթադրենք օրինակ Ադրբեջանը ոչ մի պատերազմել չանի ու ո՞նց 100 տարի գնա մենք դժգոց չենք լինելու, չէ՞։ Ղարաբաղը ճանաչված չի, բայց մերն է գնում են Գանձասարեն, գնում Շուշիեն, գնում բոլորտեղերը գնում են։ Մենք չենք դժգոհելու, չէ՞ ավելան։ Չենք ասելու ո՞նց կլինի։ Եկեք մի հատ պատերազմ հրարենք, ստիպենք Ադրբեջանին թող ճանաչի Ղարաբաղը։ Չենք անելու նոման, բան։ Թե ասեք կոնգրեսի պատգամավորներից ՄԱԿ-ի հա, որ միջազգային ճանաչման դեպքում միջազգային Իհարկե կունենա, բայց եթե խնդիրը նա է, որ այսօր հնարավոր է ստանալ մի բան, եւ եթե դրանից չեն կօգտվում, վաղը կարող ենք ստանալ ավելի ադ բան, եթե որևէ մի քաղաքական ուժ, որևէ մի անհատ հայ, հասարակությանը ներկայացնի հիմնավորված հաշվարկը հաշվարկներ դրա ծրագիր, թե ինչպես կարելի է 5 տարվա, 10 տարվա ըհ ընդհանցում հասնել դրան եւ որի ճանապարհը երաշխավորված է։ Հայաստանում չլինի որևէ բանական մարդ, որը դրան համաձայնություն չիտա։ Բոլորս թեվես թեվերը քշտենք եւ կլծվենք այդ ծրագրի իրականացմանը։ Օրինակ մենք հակափաստարկենք բերում հետեւյալ բանը, որ մենք պետք է հզորանանք, Հայաստանը դարձնենք տնտեսապես, ռազմական առումով, քաղաքական առումով հզոր երկիր, նոր գնանք բանակցք միդքե որ կարծեք թե որ որ դրան համաձայն չէ։ Բայց երկու խնդիր կա։ Նախ 20 տարվա 20 տարի առաջ մեզ նույն արգումենտները բերեցին եւ ունեցանք հակառակ պատկեր։ Լավ, դա էլ թողնենք, ասենք սրանք վատ առավարիչներ էին, հիմա կարելի է լավը։ Բայց խնդիրը այն է, որ նման մտածողության параգայում մենք Հայաստանը կտրում ենք ժամանակի տարածության բոլոր բաներից։ Այսինքն մենք պիտի աշխարհի միջնորդ երկրների միջազգային հարաբերությանը ասենք սպասենք մեզ 10 տարի, 15 տարի, 20 տարի չանց տասնենք ադրբեջանին դի ասենք 10 տարի, 15 տարի, 20 տարի մեզ է բանակցություններ չկան, սպասի, հանգիստ ոչ մի հանկարծ զենք չառնես ավել, հանկարծ տնտեսական ռազմական պոտենցիալը չավելացնես, ինչեւ մենք ուժեղանանք եւ դրան կբանակցենք։ Ռեալ կյանքում սա ֆանտազիա իրական կյանքի հետ կապչունացող բան է խնդիրները լուծվում են կոնկրետ ժամանակաշրջանում կոնկրետ եղած იროգությունների հիմք վրա այսօր սրանք են იროգությունները մենք կանխատեսել ենք այս იროգությունները բայց դա էլ կարևոր չի հիմա հարցը նաե որ այսօրվա იროգությունները եթե հաշվի չենք առնում վաղը կարող ենք ունենալ ավելի բարդ იროգություններ գումարած սրան Եթե որոշ պետություն մենք պիտի մի հարցի պատասխանենք, որոշ հասարակություն ազգ, որը ինչ-որ մի mission ունի։ Մեր mission-ը հավերժական ծշնամությունն է, թե հնարավոր խաղաղության հաստատումը եւ մեր ազգի շատացումը, հյորացումը, ուժեղացումը, ինչ խնդիրենք մենք որոշ ազդ դնել մեր առաջ։ Եթե մենք մենes համար քննի 100 տարի մնանք այս անտագոնիզմի մեջ, ընդ որում ես հասկանալի կլիներ եթե ռազմի դաշտում մենք պարտվաս լինեինք մենք այդ խնդիրը մեր մեջ պահեինք ասենք որ մենք ռազմի դաշտում բան ունենք ռևանշի խնդիր ունենք մենք այդ ռևանշի համար պիտի ձգենք մեր գոտիները, ոտ ապրենք, քշտենք մեր թևերը, աշխատենք 10 ժամի փոխարեն 10-15 ժամ, որpիսի գնանք մեր ազգային այդ խնդիրը լուծենք Ռազմի դաշտում մենք մեր խնդիրը լուծել ենք փայլուն, մենք այլևս խնդիր չունենք լուծելու։ Մեր խնդիրը դրա ամրագրումն է եւ պետերազմի ծառումը, որովհետեւ մեր երկրին անվտանգության առումով սparnalik չլինի։ Սա է։ Non-some-կերտու մոտիվ լիներ ռազմի դաշտում անենք, բայց չկա։ Հետևաբար այս բոլոր այս տարիների մեր կորուստները որևէ խնդիր չեն լուծել։ 90-ականներին, երբ որ patriotism-ի ընթացքում մենք մի զոհ ենք տալիս, հասարակությունը իր ներսում, իր մտքում, սրտում հոգում ինքը հաշանում էր զոհն ինչի համարա։ Ինքը գիտեր, որ այդ զոհը խնդիրը լուծում։ Այսօրվա մեր կորուսները ցավոք խնդիր չեն լուծում։ Մենք չենք կարողam հասկանալ, ինչի ասենք այն երիտասարդ պայծառ տղաները, իրենք կարող էին լինել այսօր մեր կողքին, եթե Հայաստանում իշխեր մի քաղաքականություն, որը հասկանար քաղաղության կարևորությունը։ Մենք մի աննորմալ խասյատ ունենք։ Մենք մարդկանց սիրում ենք, երբ որ իրանք գնում զոհվում են։ Այդ մարդիկ մեզ պետք էին, որպես գիտնականներ, որպես սպորտսմեններ, որպես գործարարներ, որպես քաղաքական գործիչներ։ Մենք մեր ռեսուրսը չենք կարող այդպես ծախել։ ह... Հայազգը, Հայաստանում բնակող այնքան շատ ճիշտ է, որ մենք մեր ռեսուրսների հետ վերաբերվենք այդպես նույնքան ֆ... թնիչ ասեմ, բայց այդպես անպատասխանատու։ Եթե խնդիր կա, եթե խնդիր է լուծվում, բոլորն են դա հասկանում։ Եվ պատահական չի, որ մեր ժողովրդը ամբողջ ծանրությունը տարավ։ Ծառությունը տարավ եւ վարչաട്ടുից եղավ։ Իրիսկ աշխատանքի դիմաց վարչաട്ടുից եղավ։ Մենք մեր պատմության մեջ ամենափայլուն հաղթանակը գրանցեցինք։ Ամենափայլուն հաղթանակը։ Հետո մեր մեջ կրտին, ասենց պատտա տեսնում ենք այդ ճշնամության, այդ բանի գաղափարը։ Մենք ճշնամտ զեցել ենք, բայց հիմա մենք ասենց բան ենք անում։ Այդ իրանց համար է բնական, շատ բնական է, որ ադրբեջանցիները այդպես մտածեն

Պետման ավարտի իրա խնդիրը լուծելա։ Խնդիրը լուծելա ինքը այլևս բանա, որ պատմությունը գրեն, ով ուզում է գրի։ Փաստը լինելուա, որ սկսվելա պատերազմ, որտեղ հայկական կողմը ջարդջախելա ադրբեջանական կողմին։ Բայց հանկարծ չստացվի այնպես, որ մեր ապաշնորհության պատճառով պատմությունը գրվի այդպես ու շարունակվի, բայց հայկական կողմի ապաշնորհության պատճառով դիվանագիտության սեղանին Այդ ամբողջ հաղթանակը մսխվելա։ Որովհետեւ պատմությունը նման օրինակներ գիտի։ Նույն հերույթը գնանք։ Սերբիան-հարավսลาվական կոնֆլիկտում պատերազմում հաղթած կողմերը եւ սերբիան եւ բոսնիական սերբերը կոշտ դիրքորոշում էին ворթե գրել։ Եվ ով որևէ կեր չէին գնում խաղաղության։ Ինչ տեղի ունեցավ։ Միացալ նանգները, ովքեր իրենց ձեռքն էին վերցել կառկավորման այդ ամբողջ պատասխանատվությունն ու այդ горձընթացի լոկոմոտիվի դերը, այսպես ուղակի հրահանգեցին։ Մնացած բոլոր հակամարտող պետությունների բոլոր ուժերը դնել Սերբիայի եւ Բոսնիական Սերբերի վրա, որից հետո ստիպեցին តاران Դետոն քաղաք փակեցին Եվ այդ բանակցություններում սերբական կողմը ստացավ շատ ավելի քիչ, քան մինչև այդ նույն երկրները առաջարկում էին Միլոշևիչին եւ Կարաջիչին։ Իրենք իրենց ապաշնորհության պատճառով մսխեցին իրենց ռազմի դաշտում այդ իրենց զինվորների հրամանատարների տարած հաղթանակը։ Հիմա մենք այդ սխալը միանգամ թույլ տվել ենք, բայց դեռ այդ պատեությունը կա, այդ հնարավորությունը կա ստանալ արժանապատիվ լույսը, որտեղ մենք մեզ այդ նվաստացած չենք զգալու։ Եվ հիմա կարևոր է, որ պիսի ինչքան շատ մարդ էս փիլիսոփայության, էս մտածման աճակցի, այնքան այս գաղափարները գրող խաղակական ուժը ավելի ուժեղ դիրքեր ունենա, ënքան հավանականությունը, որ դա տեղի կունենա, որ Հայաստանը կընդդրի այդ ճանապարը ավելի մեծ է։ Հա, բացատություն հասկանալի է, հավտել ենք, ուզում ենք ամրագրենք, բայց այս առողջ քննարկումը ամբողջ ժողովրդի անհանգստությունից գալիս այն մտավախությունից, որ նույնիսկ հաստատելու, ամրագրելու, ստորագրելուց ու բաներից հետո մեկը մենք չենք ունենա ռեալ գործող հերաշը։ Հենց մենք բոլորս աշխնում ենք առաջ ու ունենք Ուկրաինայի դեպքը։ Եթե որ Ռուսաստանը D-U-r է ոչ միտեղ չկա, բայց տեսնում ենք ինչա կատարվում։ Ու նույն բանը կարա վաղը, նույն ձևով Թուրքիան D-U-r է ոչ միտեղ չկա, բայց նույն ձև զորքը բերի ՄԾ-նի, օկնի Ադրբեջանին ու Ադրբեջանը գա մտնի։ Ու մենք տեսնում ենք թե ինչ ռեակցիա է տալիս համայն նույն միջազգային հարությունը Ուկրաինայի դեպքերին։ Կողքից ինչ ասես, ասում են ինչոր սանկցիաներ, չգիտեմ ինչ-որ էլ է, բայց ռեալ պատերազմը գնում է, ռեալ մարտիկ զոհվում են, բայց ռեալ ոչ Ուզում ենք հասկանալ, այսինքն սա ժողովրդին հենց այդ է էտա հետաքրքում, ի՞նչ է ռեալ անելու։ Բացի թղթի վրա գրածից, խաղապահները, ասենք մանավանդ որ ծամ սակմատիկը տեսնում են սա պատմության ընթացքում տեսել են դեպքեր, որ խաղապահները տեսականորեն կան, բայց այնսով որ պետքա ինչ-որ բան անել քթողնում գնում են կամ անհանջാതെ չափ չեն անում, այսինքն ընդհանրೇನೆ մտավախություննա, ի՞նչքանովա ռեալ այդ թղթի վրա գրածը օգնելու ողել են ինչ որ մենք ամրագրում ենք տեսականորեն։ Առաջին Եվ կարևորագույն երաշխիքը Հայաստանի զինված ուժերն են։ Եվ է զինված ուժերը հիմա ել են երաշխիք։ Կա եթե իրենք հիմա երաշխիք չեն, այն ժամանակ էլ չեն լինի, բայց հիմա ել են եւ այն ժամանակ էլ են լինելու։ Սրան գումարվելու են անվտանգության մեխանիզմներ, որոնք նորից եմ կրկնում, մարդկությանը հայտնի բոլոր լավագույն անվտանգության մեխանիզմներն են եւ իրենք էապես բարձրացնելու են։ Հիմա Ձեր հարցին թե որն երաշխիք է երաշխիքը, աբսոլյուտ պատասխան չի կարող լինել, որովհետև ցանկացած բան, որ մեզ առաջարկեն, մենք ասելու ենք, բայց որն է երաշխիքը, որ վաղելի երաշխիք, չնան։ Մի երաշխիք կա։ Դա այն է, որ Բաքվում ստորագրվի կապիտուլյացիայի պայմանագիր։ Բայց ժամանակակից աշխարհում նման բան տեղի ունենալը չի կարևոր ես աշխարհակարգում դա իրենց կարող են թույլ տալ մեկ-երկու երկիր եւ նույնիսկ նրանք են ինչ որ առումով կաշկանդված օրինակ Չինաստանի համար 🇹🇼🇹🇼 մի այսքան փոքրիկ բանա որ կարելի է կուլտալ բայց ամերիկացի աշխարհակարգի պայմաններով նույնիսկ ինքնն է կաշկանդված եւ ձերըն պահա մնում դրանից Իսրայելը 100 եթե չասեմ ավել անգամ ռազմական տնտեսական քաղաքական պոտենցիալով ուժեղ է ասենք Պաղեստինի ինքնավարությունից եւ կարող է մեկ օրում հարցել ուծել բայց նույնիսկ ինքնա կաշկանդված նման և, քայլից Հայաստանը չի կարող կապիտուլացիա ընդհարկել ադրբեջանին ադրբեջանը չի կարող կապիտուլացիա ընդհարկել հայաստանին հետեւաբար լուծումը եթե մենք լուծման են գնում պիտի գտնվի փոխադարձ փող զիջումների դաշտում փող զիջումների կոմպոնենտները ես քիչ առաջ ասացի սրանք են երաշխիքը հենց խաղաղության պայմանագիրն է անվտանգության մեխանիզմներով որի վրա դրված է ամենակարևոր երաշխիքը մեր երկու զինված ուժերը այդ խաղաղության պայմանագրից հետո որևէ մեկը մեզ չի արկելում մի քիչ այսպես ծառա եղածված ասեմ ամեն պոստում տանել իսկանդեր դնել որևէ մեկը մեզ չի արկելում Սարկենք պետություն, գնենք այդ սպառազինությունը, տանենք, դնենք։ Բայց խաղաղություն ես ունենում եւ մեխանիզմներ ես ներդրած ունենում, որի դեպքում պատերազմի հավանականությունը 99%-ով։ Բայց դրանք են մեխանիզմների վստահելության աճ չն են հապսի ինֆորմացիա ունեն դրած մասնիի ճաբելի կոնգրեստներից ուծումերի օրինակենք խաղապահները ինչքան ժամանակ են դեռ մնալու իինչքան որ համաձայնեն ես ենթադրում կարողա լինի տասնամյակ եւ ավել ժամանակ եւ տասնամյակ եւ ավել ժամանակ եւ եթե օրինակ չգիտեմ մի քանի տասնամյակ այնտեղ մնան դա արդեն իրողություն է ստեղծում բացի դրանից այն փաստը որ խաղապահները այդտեղ կանգնելու են դա ինքնին ադրբեջանի կողմից փաստացի ճանաչում ասահմանի Ինքա ընդունումա որ այս սահմանից այն կոմ ինքը չի։ Դա արդեն ո՞նց ուզում եք, նայեք միջազգային հանրությունը նույնպես դրանով այդ կարգավորման ծրագիրը ելելով ասումա ախպեր ջան այս տարածքից այն կոմ քոը չի։ Դա Ղարաբաղի փաստացի ճանաչումա։ Հիմա եթե այս մեխանիզմները չկան, հիմա միացալ նաններ գնալու միակ ձևը ինքնաթիրնա մարդկությունը մա դա է հնարել։ Հիմա եթե մենք ասենք ո՞նն է երաշխիքը որ այդ ինքնաթիրը չի ինգնի որոնք մեկը չիտա ձեզ երաշխիք, բայց դա է ճանապարը։ Եթե դուք ուզում եք գնալ Միացյալ Նահանգներ ճանապարը դա է։ Հիմա եթե մենք ուզում ենք խաղաղություն, ճանապարը սա է։ Հավելյալ երաշխիքներ, որոնք դուք ինքներդ չեք կարող։ Եթե հիմա, ինչսով է, ես էլ չեմ կարող, եթե ես իմ 팟կասթում 100% վստահ լինելու համար Փորձեմ գրել, ես ի՞նչ կուզեի, որ Ադրբեջանը ինձ տար միջազգային հանույցունել հետը, որ ես արխային լինեի, որ այլևս ոչ մի բան չի լինելու, ես ինքս չեմ կարող գրել։ Բացի ասում եմ, գնալ, մտնել հայկական զորքով Բաքու, հայ որևէ գեներալ մտնի, ասի ստորագրեք։ Հարցնեն ինչա ասի կարևոր չի, ստորագրեք։ Ուրիշ տարբերակ չկա, բայց դա այսօր Անիրակ, անիրական բան է եւ նման դրույթ քաղաք մեր երկրի արտաքին քաղաքականության տակ դնել դա կլիներ մեծագույն ավանտյուրա ցավոք նման մեծագույն ավանտյուրա է այլայհամ ասում զգալի չի ինքը տարածության մեջ ձգված է այս ստատուս քվոյի պահպանումը նույնիսկ մեծ երկրներ իսրայելը քանի անգամ լինելով մի քանի անգամ ուժեղ պետություն իր հակառակորդներից դիտակցելա այդ քաղաքության կարևորությունը Սովետական միությունը երկրորդ աշխարհամարտից հետո Եվրոպայի կեսը գրավել Բայց, էր։ Բայց նրանից ինքները հասկանում որ չի կարող ինքը պիտի ինչ որ համակեցության նորմերի գա, նույնն են իր համար ճշտամի բուրժուական իմպերիալիստական երկրների հետ, ինչ որ համակեցության նորմի պիտի գա։ Եվ այդ համաձայնությունը իրանք եկան հանգեցին։ Դա ամբողջ աշխարհում ընդհանրաց կարգ է, դա մարդ ու կենծаգում ընդհանրաց կարգ է, դա բնության մեջ ընդհանրաց կարգ է։ Այսինքն մենք ինչ որ կեր փորձում ենք հակաբնական բաներ դնել։ Ընդ որում, սա գալիս է մի հատ և, ներքին հոգեբանական, էլի եմ ասում, sense նեգատիվությունից, որը պիտի լիներ մարդու մոտ, ով պարտվել է, բայց մենք չենք պարտվել։ Մենք հաղթել ենք։ Մենք ինքներս նսեմացնում ենք, բան, այսպես յենթագիտակցաբար, ճոզենալով։ Մի քիչ նսեմացնում ենք այն հաղթանակը, որը մենք տարելենք ինձ հետաքրում էս ամբողջ հարցի մեջ Ղարաբաղի կարգավորման որը իս ինձ կարևորագույն հարցը ո՞նց է էս ամբողջ դրամաբանությունը եւ բանա լեռնային Ղարաբաղի իշխանությունը եւ ավելի կարևոր կարող իշխանություն ստան համանապատակա ժողովրդին բացատրելու ես որոշչափով տեղյակ դինելով այնտեղի դրամատրություններից դա շատ ճափազանց բարդ եւ ծավալուն խնդիր է ունենում Ուզում եմ հասկանամ այս ամբողջը։ Դա Լեռնային Ղարաբաղում այս թեզը, որը մեր համար ընդထունելի է, դրամաբանորեն հասկանալի է։ Դա ո՞նց է դա բացատրվելու այնտեղ։ Հարցը հետեւյալն է. այս խնդիրը պիտի բացատրի իշխանությունը։ Մենք հատկապես նաև Ղարաբաղում որևէ իշխանություն, կոնկրետ իշխանությունը, այն իշխանությունը, որը գնալուա լուսման Այդ իշխանությունն է, որ պարտավոր է հասարակությանը ցածր հարցի լուսման կարևորությունը։ Կլինենք մենք, մենք պիտի բացատրենք, կլինի ուրիշ քաղաքական ուժ ինքը կբացատրի, պատահական չի, որ ունենալով խորագույն հակասություններ իշխող ռեժիմի հետ ᱟսինքեն մենք մասնավորապես Տերպետրոսյան դեկտեմբերի 17-ին հայտարարեց, որ ունենալով ձեր հետ խորագույն հակասություններ, եթե դուք գնաք այս հարցի լուծմանը, մենք զորավիք կլինենք։ Հիմա շատ ցավոտ է այո, որտեւ նաև երկար տարիներ հասարակության ու մից է Ղարաբաղում շատ ավելի սրված, բայց նաև հայաստանյան հասարակությունը ներշնչել են, որ այս հարցը լուծում չունի։ Այս հարցը ոչ մի կեր չի կարող լուծվել։ Էլի պատերազմ պիտի լինի։ Բայց հենց Հայաստանի տվյալ պահի գործող իշխանությունը, Ղարաբաղի տվյալ պահի գործող իշխանությունը պիտի վերցնի իր վրա այդ պատասխանատվությունը։ Հասկանա որ ինքը պետության ծերունդների միգուցե 100 ամյակների հարցն ա լուծում։ Եթե մենք այս հարցը լուծենք, միգուցե մի քանի 100 տարի մենք էլ որևէ խնդիր չունենանք։ Այս հա այս մասշտաբը պատկերացնելով ինքը պիտի գնա դրան շատ դժվար ਆլինելու շատ ցավոտ կարողալ լինի այո բոլորի համար է ցա մենք ինչ որ մեզնից մի sense ասեմ ինքն էս մեզ պիտի հաղթահարենք որևէ, չգիտեմ, երկար ճշտնամանք, խորը անվստահություն հեշտ չի հաղթահարվում մարդկային հարաբերությունները ամեն մեկը ինչ որ մի բան իր մեջ հաղթահարում է Եվ այդ նույն ճանապարհով էլ ցնենք մենք եւ դրա պատասխանատվությունները ինչպես պատմության բոլոր նմանատիպ դեպքերում, այս պարագայում նույնպես Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանության վրա։ Ցավոք Ղարաբաղի իշխանություններին մի քիչ զրկեցին այսքան տարիներում, ուղղակի զրկեցին այդ բանակցություններում լինելու, այդ բանակցությունների մտնոլորտը շնչելու, որոնք շատ կարեւոր ներկություններ են իրավունքից Բայց երբ զվաստaim նույնիս Ղարաբաղում այսօրվա իշխանությունը անկախ քաղաքական տարածայությունից ինքը պիտի հասկանա, որ թե ինքը գետնի վրա է, ինքը տեսնում է ռեալ իրերի դրությունը։ Եվ իրենք են, որ պիտի բացատրեն։ Կը բացատրեն, ես նույնիսկ եմ գտնում, մենք զորավիք կլնենք եւ կաջակցենք այդ խնդրին, ունենալով իրենց այդ խորագույն քաղաքական հակասությունները, որովհետեւ սա արդեն քաղաքական կոնյեկտուրայի հարց չի։ ա Սա ազգի գույության պետության ապագայի հարցն է։ հա. Եվ մենք այդ դեպքում մեր համառ քաղաքականությունն աղարդումա, ինչպես օրինակ ապրիլյան պատերազմից հետո, մենք մի կոմ դրեցինք ամենին եւ հայտարարեցինք, որ մենք բոլորով պետքա մեր ամբողջ պոտենցիալը ներդնենք ազգային միասնության մեջ։ Ես կարծում եմ հենց այդ սիգնալից էր նաեւ, որ Ադրբեջանը հասկացավ, որ ესտեղ կարող են լինել քաղաքական խորհակցումներ, բայց եթե սահմանին լուրջ միջադեպ եղավ, այդ բոլորը կդրվի ՄԻԿՕ, բոլորս կթեքենք դեպի սահման եւ մեր ուժերի ներածին ճափով կմասնակցենք երկի պաշտպանությանը։ Իշխանությունը պիտի անում, ուրիշ տարբերակ չկա։ Ասենք մի հարց, հետի։ Ըստ ձեզ իշխանությունները այս պահին կարծում են, գիտակցում են այս ամենը ինչ որ դուք հենց նոր ասացիք, այսինքն իրենք շատ լավ գիտակցում են, որ Ղարաբաղյան հարցի քարքավորումը հնարավորა միայն այս տարբերակով։ Եվ եթե այո գիտակցում են, ուրեմն իմ կարծիքով իրենք այս խնդիրն են տեսնում, որ ոնց որ քայլեր չեն զառնարկում այդ ուղությամբ, դա այն է, որ եթե իրենք այս ճանապարհով գնացին, իրենք հնարավոր է արդեն կորցնեն իրած իշխանությունը։ Քանի որ ժողովրդի իջուր ցայրահեղական ինչ որ mass Իհարկե համաձայն չի լնելու այդ գաղափարի հետ ու իշխանությունը շատ դժվար է լինելու, որpիսի ինք այդ գաղափարը տեղ հասցնի, քանի որ կատարյալ անվստահություն է տիրում։ Եթե Հայաստանում որևէ իշխանություն Ղարաբաղան հարցին մոտենում է իշխանության պահպանման տեսանկյունից, նա կործանում է Հայաստանը։ Եվ մենք դա տեսել ենք արդեն։ Հիմա կշարունակեն այս իշխանությունները այդպես մոտենալ։ Իրենք Հայաստանը տանելու են կործանում։ Այդ հարցը պիտի լուծեն։ Դրանից հետո կմնաս իշխանության, լա, չես մնա։ Լա, պիտի այդպես մտնես։ Ես, ես, այսպես ես, ասեմ, մենք այդպես ենք մտեցել։ Կարևորը այդ հարցի լուծումն է, որից հետո երկիրը հայտնում է որակապես այլ մակարդակի վրա։ Հիմա, ինչև է իշխանությունը, հիմա իշխանությունները ինչ են ուզում։ Ես անկեղծ ասած չգիտեմ, որովհետև ես հարցի մասին խոսելից իրանք հիմնականում օգտագործում են, են նույն հերթապահ նախադասությունները, որոնք միշտ օգտագործել են։ Ինչ կա թակնված դրատակ, ես բայց չեմ կարող ասել։ Դա մի քիչ տեսանելի չի, բայց ես հույս ունեմ, որ եւ ապրիլյան պատերազմը, եւ ստեղծված քաղաքական իրավիճակը եւ սпасվելիք մարտահրավերները իրենք կարողանում են ադեկվատ անցնել եւ ը ճիշտ հետ ություններ անել այլապես հայաստանն է դուժելու եթե ճիշտ հետ ություններ չեղան եւ եթե Ղարաբաղի հարցը նորից իշխանություն պահել չպահելու հարցության մեջ դիտարկվեց հայաստանի համար դա ունենալու է կորցանալու հետևանքներ մի հատ հարց իշխանություներին ինչի՞ ձեռք չի տալիս այս հարցը լուծել այս 20 տարիների ընթացքում եւ երկրորդ հարցը մենք խոսում ենք մեր ժողովրդին ինչ որ հիմնավորելու մասին թե թե դե խաղաղությունը խաղաղությանը ինչ ճանապարհով կարողացնեն, բայց չենք խոսում թե ադրբեջանի ոնց կարելի կլինի հիմնավորել, թե ոնց է այսքան այնիշ որ դուք ներկայացնում եք, թե եթե ոնց պետքա, այսպես ասենք, պարտադրենք ադրբեջանին, այն դեպքում եթե իրենք ճուզենան խնդրին նման մոտեցում ցույց տալ, ինչ ինչ եմ ասում դա ինչ չեմ դա ներկայացնում որպես խնդիրը հաշվի առնելով որ ադրբեջանը կարող է ընդհանրապես հրաժարվել այդ խնդրին նման մոտեցում տալուց հաշվի առնելով որ իր տիկունքում Թուրքիան կա Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է հայաստանն էլ արևմուտքում համարվում ար ռուսական ազդեցության գոտի եւ դրանից բխող խնդիրներ այսինքն ինչ որ քաղաքական խնդիր առաջանում։ Այ ինձ հետաքրիա է, էդ ոնց է դու պատկերացնում։ Առաջին հարցը, ինչու են ուզել ուզել լուծել։ Շատ պարզ, որովհետեւ իրենք նոր այդ հարցին պատասխանացի հասկացել են Ղարաբաղան հարցի լուծումը։ Կարող է վտանգ լինել իրենց իշխանությանը։ Մեկ։ Երկրորդ, իրենք եկել են հենց այդ գաղափարお子ան, որ Ղարաբաղի հարցի լուծումը չպետք է փտրել։ Երկու։ Եվ նաև օկտագորցել են Ղարաբաղյան հarts։ Մեր ժողովրդին ասել են, բան մի արեք, թուրքը, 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 ադրբեջանցին, ադրբեջանցին, ժողովրդի աշազությունը շեղել են, այս երկրից թալանել են, տարել են, թալանել են, տարել են, են ու անդադարացել են։ Հենց ժողթը թեկվելա թե ես ինչ կամ ասեն թուրքը, թուրքը, թուրքը։ Այսինքն նաև օկտագորցել են անձնական խնդիրների լուսման համար სა ეგել պատჭერը. Ինչ վերաբերում է Ադրբեջանին, եթե չօգུզում քիչ առաջ ճանրադարծա, նույնիսկ եթե ինքը չօգུզում, մեր ցանկությունը գնալ քաղաղության պայմանագրի ստորագրմանը արդեն կոնկրետ քաղաքական իրավիճակա փոխում։ Զսպաշապիկա հակցնում Ադրբեջանի վրա, ավելի նվազեցնում է պատերազմի հավանականությունը։ Կարող է, կարող է մենք գնանք 5 տարի, 10 տարի Ադրբեջանի չօգུզի բայց քաղաքական առումով բանակցությունների սեղանին մենք հայտնվելու ենք շատ ավելի շահեկան վիճակում մենք ունենալու ենք միջնորդ երկրների սիմպաթիան եւ անկալելիությունը ոչ մենք չի խանգարում նույնիսկ շեշտում այդ ամբողջ ընթացքում ուժեղացնել մեր ռազմական պոտենցիալը բանակը կատարելագործել նոր մեխանիզմներ ներդնել վերապատրաստել մեր զինվորների սպայական կազմին ամեն ինչ անել այդ ամբողջ ընթացքում Մեզ ժորթի մեջ տպավորություն կա, որ եթե խաղաղության են գնում, հանձնում ենք բանակը, լուծարում ենք, ոչ մի են ու, են են. բան էլ չունենք ու հանձնում ենք բախտիկ հմաճուկին։ Ինչ կանոման բան, հակառակը կրկնակի պիտի ուժեղացնենք, բայց նորից գնանք խաղաղության։ Նորից գնանք խաղաղության։ Տեր դե Պետրոսյանը իր ելույթում ասեց, եթե Ադրբեջանը հարցակվի, ինքը երես մի երկու շրջան կորցնի, այո, պիտի նրանց այն կորցնի ու դրանից հետո էլի գնանք խաղաղության տենց ամեն անգամ պիտի պատժես իրանական կատման parallèleություն ունենաս ու գնաս քաղաղության ու այդտենց մենք կպարտադրենք որովհետև ադրբեջանն էլ հասկանում որ ոնց ուզեք նայեք ժողովուրդները ճշնամտություն չեն ուզում կարող է լինել քաղաքական ռեժիմ, որի համար դասանուցման աղբյուրա բայց միևնույնն է երկրաժամկետ իմաստով իրանքեն են հասկանալու որ այս հարցը դի լուծվի ես կարծում եմ եթե Այսով է իրողությունները նրանք են, ինչ մենք պատկերացնում ենք։ Կա տարբերակ, որ մոտակա մոտ ապագայում այս հարցը մենք կարողանանք լուծել, եւ երկու կողմն էլ դրան համաձայն են։ Իրենք կարողանան լույսման իրենց հասանելիք մասը ներկայացնել որպես հաղթանակ, մենք կարողանանք լույսման մեր հասանելիք մասը ներկայացնել որպես հաղթանակ, այդպես է։ Մենք գնում ենք առևտուր ենք անում վայմանական ասած գին ենք իջեցնում մեքենան ենք առնում ես մեքենան առնում եմ ինչ որ մի գնով գալիս եմ տուն ներկայացնում եմ տանը որպես հաղթանակ որ ես եմ ունել այն մարդն էլ գնումա տուննա ներկայացնում հաղթանակ որ ինքը էսքանովա ծախել դա է, ծախ է. Դայա, բնության մեջ դա է իրանք ներկայացնելու են որ իրանք ահագին բան մեզնից պոկեցինք մենք ներկայացնելու ենք որ մենք ահագին բան իրանքից պոկեցինք Եվ ասեմ նոր մի քանի տարի բոլոր դրա մասին մռանալու են, որտես նույն գործել խախավ համակեցության նորմերը։ Մարտից սկսելու են կամած կամած համանամերջ շփումները, առևտրը սկսելու է այդ վստահությունը աստիճանաբար ինցիդենտներ կարող է անցում լինեն, ինչ որ բաներ լինեն, բայց դա է առողջացման ճանապարհը։ Առողջացման ճանապարհը դա է։ Եվ դա հնարավոր է։ Մենք մի ձևի դերբնականացնում ենք բանին վատ իմաստով հաշտեցման հնարավորությունը չէ մենք ապրել ենք իվերջո ասենք 30 տարի առաջ շփվել են շուրջ 70 տարի սովետական միության շրջանում շփվել են մարդիկ ծանոթներ են ունեցել իսկ ընկերություն ար, են արել նույնիսկ ամուսնություններ են եղել եւ այդ շփումը անհնար չի չեմամ միգուցե ինֆորմացիայի մակարդակով կամ դար դե տرامա բանության չգիտեմ մակարդակով։ Խաղապար ուժերը լինելու են մի պետության երեք նշված պետությունների համանախագահների պետությունների խաղապահ ուժերն են լինելու։ Ինչ խաղապահ ուժեր են լինելու, ասենք արկա պայմանագրի շորժանակներում։ Ես քաղաքավարման այդպիսի դետալների որևէ մեկը հայաստանում շատ քիչ մարտա դիտաբետում, ովքեր մասնակցում են բանակցություններին։ Բայց <huk> քաղաքական ակտիվության առումով կարող եմ ընդհանրել, որ կարգավորման լույսը այդ ամբողջ գործընթացում առաջատար դերը բնականաբար պատկանելու է Ռուսաստանի Դաշնությանը։ Եվ սա անցալում եւ համաձայն են միշտորք միューズ երկրները, որը հետեւ համարում եմ, որ այո, Ռուսաստանը այստեղ ունի ավելի ծառակաշիր դեր եւ իրենց ամբողջ աջակցությունը դրել են Ռուսաստանի հենց թիկունքին, որբсі ռուսաստանըս հարցելուցի, թե վերջնական բանում ինչպիսի կոմպոզիցիա կլինի խաղը, ուժերի ասել է շատ ալի բարթա։ Բայց այն որ լուծման միշտորտների մեջ առաջատը դա ռուսաստանի դաշնությունն է հետ։ Կարծում եմ ակնհայտ է։ Եվ մենք բազմից սասլենք, որ բանալինել գտնվում է ռուսաստանի ձեռք։ Իստուտիցն կար դուք դա դիտել ներդրեցիությամբ։ Իրաշան էս բան թե ոչ էլի։ Գե՝ յյոխ բոլի նպատակներով աշխում ունեն համաձայն։ Ես իմ կարծիքը կարող եմ ասել, Ռուսաստանը երբեք բացի իր շահից ուրիշ շահով չի առաջնորդվում։ Ահա մեծ պետությունները հատկապես փոքրերն են։ Մեր մեր պետությունների խնդիրը հետևյալնն է ենպես անել, որ մեր շահերը համընկնեն մեծ պետությունների շահերի հետ, որբсі դու կոնֆրոնտացիայի մեջ չմտնես չմ եւ դրա վնասները չկրես։ Հիմա ինչու? Ես ենթադրում եմ, են, որ հատկապես վերջին երկու տարիներին Ռուսաստանը այափս ակտիվացնում է իր ներգրավվածությունը Կովկասյան տարածաշրջանում merzavor արևելքում եւ ցանկանում է ապահովագրել իր թիկունքը, այսինքն խաղաղություն, քայունություն, երկարաժամկետ հաստատել հատկապես Կովկասյան տարածաշրջանում եւ իր ջանքերը ուղղելա նրան, որ Ղարաբաղյան հակամարտության գտնվի երկարաժամկետ լուծում, ռազմական էսկալացիայի առումով։ Այսինքն բոլոր հարցերը չեն լուծվի, մասնավորապես կարկավիճակի հարցերը շարուն, բայց ռազմական էսկալացիայի եսկալացի, էսկալացիան դուլջ տալու առումով Ենթադրաբար, եթե Ռուսաստանի Դաշնությունը դա ձեռնտու չլինի, ես կարծում եմ Ղարաբաղյան հակառակորդ չի կարգավորվի։ Այսինքն, եթե կարգավորման process կա, մենք դի ելենք այն են դրույթից, որ ինքը շահագրգռված է։ Process-նկատի չունեմ հերթապա հանդիպումներ։ Միաթ միհա հիմա մի հատ վեցամիս հետո մի հատ հերթական, չգիտեմ, ինչ որ գագաթան ժողովի շրջանակներում, որին հաջորդում է մի հատ հերթապայտառում։ Եթե կա քարքավորման կա ռեալ պրոցես, այսինքն միշտորտները ունեն առաջարկ եւ ինտենսիվորեն աշխատում են կողմերի հետ, որպիսի մտածեն նրանց դիրքորոշումները եւ հասնեն համաձայնության։ Եթե կա նշանակում Ռուսաստանը իսկապես շահագրգռված է։ Իմ տպավորությամբ, այո, Ռուսաստանը շահագրգռված է, որպիսի էս Կովկասյան տարածաշրջանում հետագայում երկարաժամկետ խաղաղություն ապահովելու, որովհետեւ ինքը հնարություն ունենա իր ազգացիական արյալը ծավալ ավելի ծավալել դեպի մերձավոր արևելյան երկրներ։ Պատերազմ թե խաղաղություն, էս մեծ բանավեճի համար, քանի որ մենք կարող ենք արձանագրել, որ մի կողմը կա խաղաղության ցրագրի խարոշչությունը կատարող, այս գաղափարը տարածող, ու մյուս կողմից ոչ adekvat արձագանքներն են, բայց ինչպիսի գաղափարական հակադիր կոմ կուզենայք կամ ոչ թե կուզենայքal ճիշտ կլիներ, որ լիներ։ Հա, միգուցե ես հասկանում եմ, որ միգուցե այդ կողմը չպետք էլ լինի, չի կարող լինել, բայց ինչպիսի միմիա որ պետք էլ լիներ, որպիսի հավասար լիներ ես բանավեճը։ Բանավեճը հավասար չի կարող լինել։ Ինչու՞, որովհետև այն մարդիկ, ովքեր խաղացան կոնցեպտին հակադրվում են, իրանք շատ լավ գիտեն, որ խաղութուննա ճանապարհը հասարակության մեջ մարգինալներ կարող են լինել որոնք համարեն որ մեր ազգը պերմանենտ հակադրության մեջ պիտի լինի մենք որպես ազգ պիտի կանանանք հակադրության, պատերազմի եւ այլնի եւ որ մենք դեռ ռազմական ռազմական հարցության վրա խնդիրներ ունենք լուծելու կլինեն հասարակությունն իր մեծամասությամբ չի կարող դա հակաբնական է իրանք բոլոր խաղության կողնակցեն հագակական մյուս ուժեր նույնպես հաշվում են, այստեղ խնդիրը պատասխանատվություն վերցնելու ռիսկի մասին է։ Այդ նույնը եւ անձնական մոտիվացիա չունենալու մասին է։ Իշխանությունը 20 տարի չլուծելու համար անձնական մոտիվացիա ունեցել։ Փայլ իշխանությունը հարստանալ, հարստանալ հարստահարել, թալանել, մսխել մնացածները ուղղակի պատասխանատվություն չեն վերցնում, որովհետեւ դա դիտում են նորից եմ ասում կը վարկանիշի տեսանկյունից ո bản բացական ազդող քաղաքական ինքնասպանության հավասար բան ժողրդի հետ խոսալու առումով բարդ ամենmarshի կարող ժողրդի հետ ազնվորեն խոսել դա բանը բայց իրեն գիտեն իրենք բոլորը հասկանում են այսօրվա քաղաքական ուժերի մեծանացումը տարբեր ժամանակներում արտահետվել են այո կոնկրետ իրավիճակը աղել նպաստավոր արտահետվել են որ այո պետքա նույնիսկ Աղելենն թիմերում ովքեր պատրաստ են եղել պատասխանատվություն վերցնել։ Բայց հիմա հասկանալով որ այդ բանը, այդ պատասխանատվությունը հիմա իրանք մենակ դիկրեն կամ դի օրեդեսեն հասար, հասարակության հետ, ուղակի խուսափում են։ Պատերազմի գաղափարախոսություն Հայաստան չկա։ Կա խաղաղության գաղափարախոսությունը չընդունելու տակ անձնական մոդ, հարցեր լուծելու եւ պատասխանատվությունից խուսափելու բան ը քաղաքական ուժերի մի որոշակի քանակ, որի մեջ 20 տարի եղել է իշխանությունը։ 98-ից եղել է իշխանությունը։ ցանկացած բանավեճի մեջ երբ որ հակ կամ ցանկացած այլ թեկոս անդիմադիր խոսակցություներ, ցանկացած ձեր կոսակցիոնը շորրա գալիս դեպի Ղարաբաղյան հարց։ Այսինքն հակի ցանկացած այլ մտածում ընդհանրապես չի հասցնում կննարկել։ Ինչու՞։ Որովհետև, որովհետև մեծ հաշվով Եթե այսօր ընտրություններն ու նայեք ի՞նչ թեմա կա։ Մենք ելել ենք հաշտության, բարի, դրության, բարի դրացության եւ, և ֆ, խաղաղության քարքախոսը։ Մյուսները որևէ օրակարգ չեն ելել։ Այսօր Հայաստանում օրակարգ մենք ենք տվել։ Հետևաբար, որปիսի այդ ուժերը ինքննա հաստատվեն, պիտի թեքվեն մեր օրակարգին։ Եթե իրենք օրակարգ ունենային, իրենք իրենց առաջ կմղեն, կարիք չի լինի հարցակվել մեր օրակարգի վրա։ Դաշնակցությունը, դաշնակցությունը ասում է։ Հայ, բանը, Ղարաբաղի հարցը այդ դատի մաս է, հա։ Ոչ մի դիս հող։ Մենք հլը տարածներ ունենք այնտեղ եւ այլն, բայց մենք ուզում ենք խաղաղություն։ Աхպեջան, ես Հարեւանից էլ ուզում եմ խաղաղություն, բայց իր ավտոն, իր գարեժը, իր սաղ, բանը, Բոստանի իմը պտիլնի։ Հա, բայց ես ուզում եմ խաղաղություն ընդեր, բայց ես երեկի իմը պտիլնի։ Ու բան են, ու Էդ այդ ամբողջ դեմագոգիան տիրելա 20 տարի։ Ոմանք հիմա մի քիչ հղկել են, մի քիչ ավելի, ասենց ասած, նուրբ բառերի տակ են դրել։ Ոմանք դեռ մնացել են, ասենք 20-րդ դարի սկզբի λεքսիկոնի մեջ։ Բայց միայն նա, բոլորի մոտ դա է։ Ասում են, մենք ուզում ենք, բայց երբոր գործը հասնում է նա, որ պիտի քայլ անես դրան, համաձայն ես, որ տեսնես բոլորը հետ են քաշված։ Էլեմենտար քաղաքական պատասխանատվության խնդիր կա։ Ո՞չ մեկ չի ուզում էս հարցը վերցնել իր վրա։ Ընդ որում սա հարց է, որը կանխորոշում է մեր երկրի ճակատագիրը։ Ո՞չ մեկ չի ուզում վերցնել իր վրա, որովհետև համարում է, դա քաղաքական առումով ինքնասպանություն է, դա վարկանիշի վրա միայն բացսական ազդեցություն ունեցող հարց է, դա ասոն ի՞նչ է, ժորթի կողմից պիտակավորման արժանի հարց է, եւ բոլորը շառները քաշել են։ Ի՞նչ չի արմար, ի՞նչ գործ ունենք մենք Ղարաբաղի հետ։ Կարմիր գծեր, շատ ճիշտ են ասում։ Կարմիր գծեր, թոշակներ, բաներ, ասես բաներս կխոսանք։ Բայց ի՞նչ կլինի Ղարաբաղի հետ, ի՞նչ կլինի Ղարաբաղի հարցի հետ, ի՞նչ կլինի սահմանին կանգնած զինվորի հետ։ Իրանցից ոչ մեկ այդ խոսացողները չեն գնում սահմանին կանգնում։ Սահմանին կանգնում են մեր բառը թողնելու ասել հասարակ քաղաքացիների հասարակ երախեկը։ Ու այսօր մենք չգիտեմ տարին 100 150 տոնս սկավառակ են դարձնում տարին 150 օջախում ծուխ ામարում ոչ մեկ դրա պատասխանը չի տալիս աստեր մեծ մասը հենց այդքանը հասկան բայց երբ որ ես փորձում եմ օրնակի համար այդ քարոշությունը շոր տեսնեմ չգիտեմ ես կարողա նորմալ չի լուսաբանվում ես չեմ տեսնում էլի ոճորտի հետ որ Դար, ես չեմ ընդունում որ մենք դա անում ենք փայլուն բայց մի բանկա մենք բոլորս դանում ենք անկեղծ 1 երկրորդ Մենք բոլորս դառնում ենք հետևողականորեն ցանկացած միջառում մենք դա խոսում ենք։ Իհարկե կարող են լինել ել ելույթներ, կարող են լինել բանավեճեր, կարող են լինել այսպիսի զրույցներ, որտեղ այս հարցի ներկայացումը սխալ հիմքերով, սխալ տոնայնությամբ լինի, սխալ հիմքի վրա լինի, որովհետև հարցը ինքը նաև ճարթ է, շատ մարդիկ չեն կարող պատկեր ասել։ Հիմա եթե մենք մեծ զսկսակցություն ենք, մեր ցանկացած համագիր Անկեղծորեն ուզենալով համոզել մյուսին կարող է սխալ արգումենտացիա բերի։ Իհարկե դա հնարավոր է։ Բայց հարցը այստեղ նանում է, որ մենք փորձում ենք սա բացատրել, չենք խուսափում։ Միտեղ էլ սխալվում են, դե հիմա չի սխալվում նա, որ ոչինչ չի անում։ Որ ծիկած գործեր համաձայն համաձայն համոզուցի դուք վստահաբար եք ասում որ դա ապարտողականություն չի, զիջողականություն չի, այլ ճիշտն է։ Գոտնականն է, որ կա խաղության միակ երկու միակը մեծ է։ Ու այսօր մեծամասնությունը ճիշտ է համաձայնում դա, որ մեծամասնությունը այդ ռեյտինգի հետ կապված խնդիրը դիտարկում է հենց այդ տեսակը։ Որ այդ մեծ մեղավորություններն են որ չի կարողանում լիարժե կապակցտվի այն այն որ դա է ձեր ասածը հիմնականում հենց ուղղի դիրքերից է արկողականություն չի լրիվ համաձայնը լրիվ համաձայնը